Այսօր մեր առաջադրանքն է պաշտպանել աշխարհի գավաթները, որովհետև նրանց սպասվում է դաժանագին փորձություն։ Մենք նետելու ենք գավաթները 20 մետր բարձրությունից։ Հաղթող համարվելու է այն մասնակիցը, ում գավաթը չի կոտրվի։ Նաև ունենք սև արկղ, որի մեջ գտնվում են տարբեր առարկաների անվանումներ, որոնց միջոցով պետք է գավաթներին ապահովենք անվտանգ վայրէջք։ Ժամանակն է եկել որոշելու, թե ամեն մեկս ինչով ենք պաշտպանելու մեր գավաթները։ Ո՞րն է իմը։ Էս։ Ես քեզ կպաշտպանեմ։ Ես քեզ կպաշտպանեմ։ Դու լինելու ես իմ կասը։ Դու էլ իմ կասը։ Այստեղ, ինչպես տեսնում եք, մենք ունենք թերթիկներ, որոնց վրա գրված են տարբեր ապրանքների անվանումներ, որոնք մեզ կօգնեն պաշտպանելու հարցում։ Չինգաչունգ։ Ես կքաշեմ։ Առաջին թերթիկ։ 3 2 1։ Սկոչ, ալո։ Սկոչը շատ լավ բան է։ Ինչ փոթոթենք, սկոչով մի հատ ռուգավոյ կանենք։ Ես ունեմ սկոչ, դու չունես։ Դավայ։ Ցույց տուր իրանց առաջինը։ Ու, լավ բան է։ Տրուբա։ Տրուբա ոչ պետք է անես։ Հա։ Կտեննես ինչ կանեմ։ Այս բան որ լայքեք, լավ բան դուրս կգա։ Խնդրում եմ լայքեք վիդեոն։ Այ այս թերթիկը լայքի տակություն ունի։ Բամբակ։ Արա այս ոնց եք լայքը։ Հերթը քոնն է։ Ընտրիր հաջողությունդ։ Դույլ։ Դույլը աման ունես, ամանի մեջ կարաս դնես, հետո մնացածը փաթաթես կողքերը։ Արա ճիշտ անցած վիդեոն հիշում եք, որ պաշտպանում էինք Ռոնալդոյի կյանքը։ Իմը ջարդվեց, Լիլիթինը չէ։ Այս անգամ ձև չկա, ես պիտի կրեմ քեզ։ Էս։ Ձողիկ արա։ Ձողիկը ոնց կարա պաշտպանի իմ գավաթը։ Ու Թղթե սկոչ։ Այդ վատ է։ Իմ սկոչը ավելի հզոր սկոչ է, քան քոնը։ Ամենամեծ ինձ թվում է, ցույց եմ տալիս դες։ Լավ բան է։ Քո։ Ինչ։ Արսեն։ Ինչ։ Ես կտամ գլխի, թլե հետ գցի։ Գուբկա գլան, ալա գուբկա գլան։ Մի տխրի, ոչինչ։ Քեզ էլ մեկ օր խոսքի այս անգամ չէ, բայց մյուս անգամ հաջողություն կժպտա։ Ու Կտոր, շատ վատ է։ Շատ վատ է, կտորը, ինչ պետք է անի կտորը։ Տուֆտություն։ Так, այ էս։ Պամպերս։ Արա, քո սաղ պաշտպանիչ է։ Արա, սաղ փափուկ բաներ է իմը։ Էլ ինչ ա մեզ պետք, ոչ մի բան։ Բայց նայած քան այդ պամպերս։ Դե ինչի թվում երկու հատ պամպերս կտան։ Չես կարող ասես։ Լուրջ։ Մեր Դիզով TV production-ը շատ քձիպ է ոնց որ դարել ես վերջերս։ Չիպսոն չի տալի ուտենք։ Հերթը քոնն է, շատ մի խոսա։ Ոյ քո ալա։ Ներում ես, ասաց ստեղ հասավ։ Bugatti, Lamborghini, Ferrari, Երեխեք, հիշում եք, չէ, 15 PlayStation արդեն խաղարկվել է։ PlayStation 5։ Բայց 5 PlayStation դեռ չի գտել իր հաղթողների։ Դրա համար գնում եք Չիպսոն, որը հասանելի է բոլոր խանութներում։ Նրանց մեջից հավաքում եք 1-ից 9 թվերը հերթականությամբ։ Ու շահում եք PlayStation 5։ Մենք էլ Լիլիթի հետ միասին կբերենք ձեր PlayStation-ը, կհանձնենք ձեզ։ Նենց որ դարձիր խաղարկության մասնակից, գնիր Չիպսոն, հավաքիր թվերը ու շահիր։ Լավ, լավ, այս սրա մասին մոռացի։ Հիմա քո քաշելու հերթն է։ Արի։ Քաշի հաջողությունը։ Դե տենանք քեզ գոնե ինչ-որ փափուկ բան կընկնի։ Ինչ քար, ձեռնոց, հա ձեռնոցն էլ է լավ։ Այ էսի։ Ու առաջինը կրկին ցույց եմ տալիս ձեզ։ Էս ինչ երկար է, երդվում եմ, կարա։ Զուգարանի թուղթ։ Զուգարանի թուղթ։ Կարանի թուղթ։ Ու Պլյոնկա։ Պլյոնկա, BMW լիքը բանդաժներ գցած։ Եթե իմ շունիկի պլյոնկայից է, շատ ուրախ եմ։ Ապա չորնի բումեր մետալիկ քչած։ Так, երկու թուղթ մնացել, երկու թուղթ մնացել, դեբիլ ձեռս լղճում է էսի։ Էս ինչ էր արա։ Արա ինչ աման։ Վիզով TV production ինչ աման։ Սրանով ոնց են մարդիկ փրկում գավաթը, արա։ Դավայ ընտրի վերջին թերթիկդ։ Վերջին հույսը գուբկա։ Օ, էդի լավ էր։ Այս գուբկեն էլ ինձ ընկներ, պրոստը 199%-անոց հաղթանակ կլներ։ Վերջում քեզ ոնց որ բախտը ճպտաց։ Ես չեմ հավատում, թե ոնց սենց կառուցվեց, բայց ես ունեմ թույն պահեստ, որի օգնությամբ կարամ ուղղակի մխրճեմ Լիլիթին։ Կհանդիպենք Լիլիթ ուղիղ 1 ժամից։ Ուղիղ 1 ժամից պաշտպանված գավաթով գաս այնտեղը, որտեղից պետք է գցենք։ Գնացինք աշխատելու։ Ուրեմն, ես շատ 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 մեծ հույս ունեմ, որ ես հաղթելու եմ։ Ոնց կարամ ես պարտվեմ։ Լիլիթը ընդհանրապես չի պարտվում։ Նրա մաղթում ենք հաջողություն, դու պետք է քեզ տղավարի պահես, ձիգ պահես։ Ես քեզ պաշտպանելու եմ։ Ուրեմն ընկերներ, ինչպես հասկանում եք, մեր ապրանքները տեղադրված է մեր սեղանին։ Նայեք ինչ հրաշքներ մենք ունենք։ Այս ամենի միջոցով մենք պետք է չթողնենք, որ մեր աշխարհի գավաթի վրա հայտնվի անգամ մի հատիկ փոքրիկ խազ։ Պաշտպանեմ քեզ։ Ես մոտավոր արդեն իմ մտքում պլանավորել եմ ոնց եմ անելու։ Իրագործում ենք, որ դուք էլ տենեք։ Այս մետրոյի ամենատակը, այսենց, անելու ենք գուբկաներ։ Ախր ես սենց բաներից այնքան վատ եմ, անցած վիդեոյում դուք տեսել եք, Ես ինչքան վատ էի ամեն ինչ անում, ինչը ճիշտ, ես ճշտի կողմնակիցն եմ։ Բայց մենք պետք է սկոչը շատ, շատ, շատ զգույշ օգտագործենք, որ չվերջանա։ Սանում եմ նրա համար, որ եթե ինքը ընկնի էլ, այս տակերը պահող լինի, փափուկ լինի։ Ուրեմն պետք է ընտրել ճիշտ ստրատեգիա։ Նայեք, մենք ունենք ստեղ էսի հա փափուկ, էսի հա փափուկ, էսի կոշտա, կոշտը առանձնացնում ենք։ Էս էլ ստանդարտ բանը, որը միշտ պետք է գալու։ Ինչից ենք սկսում։ Սրանից ենք սկսում, ընկերս։ Մեզ պետք է աման, որը կպաշտպանի մեր գավաթը։ Նայեք, սենց որ դնենք, իդեալական է, բայց ամանի մեջ պետք է ինչ-որ փափկություն, չէ՞, որ հանկարծ սենց ինքը շարժվի անգամ կոշտ բան չզգա։ Դրա համար բացում ենք մեր պամպերսիկները։ Ես պատկերացնում եմ Արսենի դեմքը, երբ որ իմ այս սովորական ապրանքներով ուղակի, որ հնարավոր է որ կկոտրվի, պահպանվի։ Ինչ կլինի Արսենի դեմքը, ինչ վիճակում նա կլինի։ Այ, քաշեմ որ լավ ամուրանը պոկվում է։ Բանը չլինի ինձ թվում է։ Դնում ենք այստեղ, դրեցինք։ Հոպա! Արա գժվում եմ ես պամպերսների համար։ Գիտեք, որ պամպերսը սենց հատկություն ունի։ Այս մեջը որ կա, յուրաքանչյուր պամպերսի մեջ կապ չունի ֆիրման։ Այս մեջինը տենում եք, այս մեջինը որ ջրի հետ է խառնվում, դառնում է ձյուն։ Գցենք լիճը մի հատ տենանք ձյուն կդառնա թե չէ։ Արի, այ ձյուն եմ սարքում, նայ։ Նայ։ Տեսար։ Նայ ձյուն դառավ։ Ինքը սենց ուռում է, ու երբ որ հանում ես ջրից, ինքը ձյուն է դառնում։ Բա մի հատ Արսենի չլիներ, օգներ։ Ահա։ Երեխեք, էս պլյոնկեն մեզ շատ-շատ կարա օգնի, եթե ինչ։ Գիտեք ինչի։ Ինքը լավ, լավ, լավ ձգող է։ Պետք է մինչև վերջ փաթաթենք։ Մեզ ինչա պետք։ Մեզ պետք է ապահովենք փափկություն։ Դրա համար օգտագործում ենք այս պամպերսները սենց։ Այսպես դնում ենք, սենց բացում ենք ու դնում ենք։ Այսպես նենց ենք անում, որ մեր գավաթը իրանց գա ինչպես ձուկը ջրում։ Արա նորածին երեխան իր տանը, այդ տենց պետք է անենք։ Նայեք, այ այսպես գավաթը պառկելու է մեջը, բայց քիչ է փափկությունը, պետք է ավելի շատ փափուկ լինի։ Մի երկու հատ սենց ենք դնում առանց բացելու ու դնում ենք մեր գավաթիկը։ Սոսեն Արսենն էլ է մեր հաջողության մայկաներից հոգել, թե չէ հաստատ ես էի հաղթելու։ 2 hours later։ Երեխեք, ես ինչ փափուկ է, երդվում եմ։ Մի քիչ այս կողքերից ենք անում, նայ։ Հիմա այս կողքը ես մի քիչ փափկություն, չորություն եմ զգում, փափկություն չեմ։ Դրա համար գնում ենք այս, օհ, այս կողքն է պետք է անպայման դրվի։ Չոր է, ախպեր, շատ չոր է։ Հələ սպասեք, երկու հատ էստեղ կդնենք։ Այս բայց սկսած դուք էլ գավաթին մեջ չեք տենալու մինչև չելենջի վերջ։ Արա կարող է ջարդվի այս պամպերսների ուժից արդեն։ Հիմա կարանք փակենք էսի։ Արա կջարդվի էսի, որ փակեմ։ Հə, փակվա։ Չէ, արա չի փակվում։ Ահա։ Так, իմ ստրատեգիան ոնց հասկանում եք չի փոխվել։ Անցած անգամ էլ սենց ամանի մեջ էի դրել, սենց ինչ-որ մի բան է արել, բայց ջարդվել էր։ Իհարկե այստեղ։ Ես գիտեմ, այս վեդրոն չեմ օգտագործելու վերջում, ուղղակի սենց դնելու եմ մեջ, ասեմ բարով գնաս։ Վեդրոն ջարդվելու է, իսկ իմ գավաթը չէ։ Փաթաթում ենք, օրհնում ենք նրան, որպեսզի նա անփորձանք հասնի տեղ։ Արա, մենք ձեռնոց էլ ունենք, պասեք ձեռնոցներն էլ էս մի կողմից դնեմ։ Օհ, ռեզինից է։ Լավ, այն քձիպները ատնռազվի ձեռնոցներ չէին տվել, ցելոֆանից որ կա է։ Օհ, էս կողմը փափուկ է, էս կողմը բաց է։ Եկեք էս կողմը դնենք։ Մի քիչ վատ ստացվեց։ Ինչ գույն ասես իրա մեջ կա, բայց թե կարևորը ապահով լինի։ Մեր առաջին քայլը կատարված է։ Չի շարժվում գավաթը, այդ արդեն լավ է։ Աման էսա նենց ենք անում կաուչոկի նման, սենց ինքը գցես, թռի։ Կաուչոկի համար ինչա պետք։ Մի հատ էլ էս աման ենք պամպերսներ անում, էս սուր հատվածները պետք է անենք։ Չջարդվես։ Օրա մեր ուգլները հեսա։ Ես գիտեի, որ այս վեդրոն չեմ օգտագործելու։ Օй, Արսենի այն լավ մեծ սիերի այն տրուբան որ մերը լիներ, ավելի լավ կլիներ։ Այդ դրանով вообще հաղթած կլինեի։ Վայ, վայ, ոй երեխեք, երդվում եմ, շատ դժվար է։ Ահա որ մանավանդ որ չունես լավ ապրանքներ, որ մի քիչ սիրտդ հանգիստ լինի, կյանքը էլի ամեն ինչ էլ լինում է։ Այս վիդեոյում չեմ հաղթի, մյուսում հաստատ կհաղթեմ։ Չնայած էս էլ եմ հաղթելու, ես վստահ եմ։ Ապահով, երբ որ երեխեն խոսքի տուտուզի վրա ընկնում է գետին, պամպերսը կօգնի թե չէ։ Հա, դա կհասկանանք։ Պամպերսի փուլից մենք ավարտեցինք, անցնում ենք առաջ։ Այս ձողիկներն ենք վերցնում, սենց էլի կողքը դնում ենք ու պտտում ենք։ Էս գիտեք խի ենք անում հես ասեմ։ Նավերը գիտեք, չէ՞։ Նավերի կողքերը սենց բան խի են դնում, որ ինքը չսկի արա, բայց ոչ թե չջարդվի։ Էսի սենց դնում ենք ու սկոճում ենք։ Դուք Տեսել եք համ իմ սարքածը արդեն, համ Արսենի։ Կոմենտներում գրեք, ձեր կարծիքով ով է հաղթելու։ Եթե անկեղծ, ես վախենում եմ փորձարկեմ։ Վերջում ես չեմ բացելու, տենամ իմ արձանիկը ջարդվել է, թե չէ Արսենն անելու, թող տանջվի։ Լավ է, սկոճս հերիքեց։ Տենասեն Արսենինը կհաղթի։ Ինչ արել տենաս ընդհանրապես։ Ոնց է պատկերացրել։ Օրինակ, եթե ես իր ապրանքներ ունենայի, օ, ես easy կլիներ, շատ, շատ, շատ easy կլիներ։ Եթե անկեղծ, զգում եմ ես կողերս, ահա։ Որ ես սոխ տակը թողենք։ Մարդ ես։ Եթե վեդրոն չջարդվի, մեջինը չի ջարդվի։ Ա, սենց։ Էս իստե։ Օլա նայեք, ոնց որ ավտո լինի։ Եթե կաուչուկի նման սկսում է թռվռալ, ուրեմն ամեն ինչ իդեալական է։ Թռվռում արա, ռոբոտ մեքենա է այսի։ Հələ երդվում եմ, տես կգնահատեք։ Հազարություն! Եկավ փափուկ խողովակի պահը, որը հանդիսանալու է մեր В общем, նենց ենք անում, որ ավելի փափուկ լինի։ Փակում ենք այս սենց։ Վայ, մեծ իրենց կոճը այստեղ դնենք գոնե, որ չշարժվեր։ Երեխեք, էսի պտտում ենք, հաջորդը սկոչն ենք անում, որոշեցի։ Որ սկոչ չունեմ, ոնց կպցնեմ էսի սրա։ Ահա։ Դե այսքանը տվեք։ Քոնո էր, ես պտտնում եմ քո վրա։ Всё, օպա! Համ ես եմ ուրախ, համ ինքը։ Կպայի։ Որը զսպանակ է լրիվ։ Իդեալն է, ուղղակի, իդեալն է։ Սենց ասեմ, էսի ջրի մեջ է դնեմ, կլողանա։ Էս դնում ենք ստեղ ու սկոչ ենք անում։ Բոլոր հնարավոր միջոցները ես օգտագործել եմ։ Կոմենտներում ձեր կարծիքը գրեք։ Ես կհաղթեմ, թե Արսենը։ Ես վերջացրեցի։ Так, եկել է հերթը զուգային թղթի։ Ոնց ենք փաթաթելու զուգային թուղթը, որ չճղվի, չգիտեմ։ Արա կարող է սենց մտցնեմ, այսենց։ Հոպա, հոպա։ Հա? Էս օգուտ կտա քո կարծիքով։ Որ էս ինչ տեխնոլոգիա մտածիմ, որ հաստատենք ըստ էս չքանդվի։ Այսենց։ Всё, էսեք օգտագործենք այդ դխկոցը վերացնելու համար։ Լայք իրենց մա վիդեոն։ Ես պատրաստ եմ մարտի։ Լիլիթ, իսկ դու? Ես նույնպես պատրաստ եմ, Արսեն։ Իսկ լավագույն խաղը դա Ռադմիր ԿՌՄՊ-ն է, կամ հեռախոսների համար Հասել Օնլայն։ Ռադմիրը դա նույն GTA-ն է, ուղղակի այստեղ ամեն ինչ քո ձեռքերում է։ Այստեղ գոյություն չունի սցենար, այստեղ գոյություն չունի առաջադրանքներ։ Այստեղ դու ես որոշում, թե ինչ մեքենա վարես, որ տան մեջ ապրես, ում հետ ընկերանաս կամ ինչ առաջադրանքներ կատարես։ Բազում մասնագիտություններ եւ աշխատանքներ, որոնց օգնությամբ բնականաբար կաշխատես գումարները։ Ռադմիրը ներբեռնում ես այն հղումով, որը գտնվում է նկարագրությունների եւ նաեւ կոմենտների բաժնում։ Գրանցվելուց հետո պարտադիր ներխուժում ես 18-րդ սերվեր, որտեղ խաղում եմ ես եւ իմ ընկերները։ Իսկ խաղում Վիզով պրոմոկոդը քեզ կտա սկզբնական շրջանի համար գումար, VIP բաժանորդագրություն 7 օրով եւ ավտոմեքենա Mercedes մակնիշի։ Անցկացրա քո ազատ ժամանակը լավագույն խաղը խաղալով։ Ուրեմն դուք տեսնում եք մեր հետևում մեր կրանը, որը բարձրացնելու է մեզ 20 մետր բարձրությամբ ու ստուգելու ենք արդյոք մեր գավաթները ողջ կմնան այս ամբողջ պաշտպանությունից հետո, թե չէ։ Էսի քեզ պիտի պաշտպանի։ Պամպերսները ինչ էր։ Էսի քեզ պիտի պաշտպանի։ Մի քանի րոպե, հաշված րոպեներ, բարձրանում ենք 20 մետր բարձր, գցում ենք ստեղ ու արդեն մնացածը Լիլիթ ջան, կհասկանանք։ Գնացինք։ Արի գնացինք։ Արա 20 մետրից բարձրացանք։ Արի, պետքա գնանք նստենք։ Մեքենաների մորգը տեսնում եք, այս մեքենաների մորգի կողքը հայտնվելու է մեր ողջ, իմ ողջ գավաթը։ Տոնի մասին բան չեմ կարող ասեմ։ Ահ, տուր ձեռդ։ Ահ, բա հետո։ Հա, կարող է եւ յաչիկով պետքա մտնենք, պրոստը օրը էս ով է այս Տարզանը։ Գալիս ես, բալես։ Էս էլ պայ քո գործիքը։ Ոխ, գլուխ, անանան։ Օպա, Ադրենալինս արդեն բարձրացել է։ Օպա, всё։ Ոյ քորը վախում եմ, բայց։ Մենք պատրաստ ենք բարձրանալու։ Էս պայի համար խնդրում եմ բոլորդ լայքեք վիդեոն։ Էլ ով ա սենց վիդեո նկարում, հը? 20 մետրը քանի հարգանոց ենք անում։ Եթե մի հարգը 3 մետր է, 20 մետրը դա քեզ անում է 6, համարյա 7 հարկ բարձրանում ենք վերև։ Այսքան էլ ասենք հերիք լինի։ Չէ։ Բաժանորդագրվիր Վիզև TV ալիքին։ Կտկտոցներ ա գալի։ Դե տուշնի է, մեխանիզմը աշխատում է։ Արես ինչ բարձր ենք արդեն։ Դե ինչ, մենք գտնվում ենք այն բարձրության վրա, որտեղով պետք է անցնի մեր փորձությունը։ Իմը չջարդվի, Լիլիթինը չբխվի։ Ով առաջինը գցում։ Ես։ Դու կգցես։ Չէ առաջինը։ Սիրտը իր հետ հենց հիմա գնում է, որտեվ ես վախենում եմ, սիրտս շատ ուժեղ է աշխատում։ Ժամանակն է գցի։ Չեմ նայում։ Հենց հիմա լայքիր վիդեոն, բաժանորդագրվիր ալիքին։ Ուզում ես ես։ 1, 2, 3։ Ուրա։ Օրես ինչ բարձր էր ձենը, բայց չգիտեմ ջարդվել է թե չէ։ Ահա որ վատն էր ձենը։ Հերթը փափկա միտինն է։ 3, 2, 1։ Ոյ, ոյ, ոյ։ Երդվում շատ լավ ձեն եկավ, Լիլիթի ձենը օրինակի համար անդրադարձ տվեց, տենց գնաց եկավ։ Իսկ իմը հուսամ ողջ ա մնացել։ Ժամանակն է իջնելու։ Հաղթանակած Արսենը ուղղակի իջնում ա ներքև։ Եթե հիմա էլ ջարդված լինի Լիլիթ ջան, էլ կարելի է կյանքում չպայքարել պաշտպանելու համար, որտեվ հնարավոր չի պաշտպանել ուրեմն։ Լիլիթի վեդրոն այն տեղով է հարված կերել, որտեղ գավաթի գլուխն էր։ Նենց որ շանսերը զրոյանում են ուղղակի, բայց ամեն ինչ կախված է բացելուց։ Կարող բացում ենք, մեկ է տենում ենք սաղը ողջ է։ Դրին, սիրելիս, եկել է բացելու պահ։ Ես ուղղակի վստահ եմ, որ իմինի դաժե մազը անգամ չի ծռվել։ Նայ, սենց ենք անում, սենց ենք անում, սենց ենք անում։ Դուք լսել եք ձեները, դուք մոտավորապես արդեն պատկերացում ունեք, ումը ինչ վիճակում է գտնվում։ Այս կողմից է հարվածը կերել, ու ոնց տենում եք, դաժե ամանը չի ջարդվել, պրոստը ստես կոճը մի քիչ լխկվել է։ Նայ, օրա չէ ջարդվել ամանը, երդվում եմ։ Էս Իմ արդեն վեդրոն չի վատ է։ ջարդվել։ Արա, էս արդեն վատ ա, որ սենց ցխիկ-ցխիկ ա եղի, արա։ Վեդրոն չի ջարդվել։ Հրստե նայեք, դի կոշմար ա։ Օրա, Լիլո, ամենավատ տեղից ուդար ա կերել, նայ։ Օրա, քոնը ցխվել ա, վստահ եմ, արա։ Եթե քոնը ցխված չլինի, իմ ուղղակի կարամ չբացեմ էլ։ Նայում ենք իմինի վիճակը։ Так, так, так։ Ասա, միանգամից ասա, ջարդվել ա թե չէ։ Վախ, հորը սարև։ Էլի չպաշտպանեցինք արա այս անտերը։ Է, ես ասի պահած կլնենք արա։ Քոնն էլ է ուրեմն ջարդվել, քոնը вообще հնարավոր չէ ապրի։ Հələ սենց արա։ Տեն չի գալի։ Իմը տեսակ ես ոնց էի պաշտպանել, երդվում եմ, մինչև վերջ արա, մինչև վերջ։ Սաղ ձևերով ստուգել է արա, չէր կարա ջարդված Արա անցածը գիտես իմ ինչ պուճուր փշուրներ էր եղել, դե համար ձեն չէր գալ։ Թե թե սարքի առաքման, էսի կար էր ուղարկի Ճապոնիա խոսքի։ Հələ որ մաքուր է։ Երդվա, արա խնդրում եմ կրած եղի գոնե։ Արա հենց հիմա խնդրում եմ բոլորդ բաժանորդագրվեք ալիքին, եթե հավատում եք, որ Լիլիթի աշխարհի գավաթը ողջ է։ Արա էս կոճը կպցրել ես գավաթի վրա հենց, դու թամբուլ չես։ Բայց նայ, բայց մի հատ իմի ջարդվածը նայ ու քոնի։ Արա լավ դե մսուր մսուր արա։ Ափսոս էր։ Նայ երկուսինս է նույնն է։ Դաժե ավելին ասեմ, իմինից ավելի շատ է մնացել, քան քոնի։ Որ ուզես կարաս կպցնես պահես։ Դե ինչ, մենք չկարողացանք պաշտպանել աշխարհի գավաթը, բայց հուսանք այն թիմը, ով որ արժանի է հաղթանակի, ինքը կստանա իր գավաթը, չէ՞։ Հաստատ։ Բոլոր հավաքականներին մաղթում ենք հաջողություն, բոլոր երկրներին, իսկ ձեզ հետ էր Արսենը, Լիլիթը, ֆուտբոլը մերը չի, մերը չելենջներն է։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ ժամը 10:00 մեր YouTube-յան ալիքում։ Пока։ Իսկ դու մեկնաբանությունում գրիր, թե որ երկիրը կդառնա չեմպիոն։